Զանիստեր Աստված, գալիս ենք ու ներկայացան մեջ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի արյունով ծածկված, որով ընդունված ենք քո ներկայացան մեջ, որպես սիրվածներ, որպես քո զավակները Տեր, եւ կասկածով չի, որ քեզ հայր ենք կոչում, այլ վստահությունով ենք քեզ հայր կոչում, քանի որ դու ինքդ մեզ վերստին ծնունդ տվեցիր եւ մեզ քո Սուրբ Հոգովդ որպես հայր ես ներկայացնում Տեր։ Շնորհակալ ենք այս քո ներկայության մեջ, սիրում ենք քեզ որպես քո ընտանիքդ, որպես քո զավակներդ, ասում ենք որ սիրում ենք քեզ Տեր։ Եվ սիրում ենք ամեն քո նպատակներդ մեր համար Տեր։ Մեր մտքերը բաց, մեզ երկնային հասկացողություն, իմաստություն, քո խոսքից դուրս Տեր Աստված, որ կարողանանք մեր հոգով զանազանենք քո քնքուշ ձայնդ եւ կարողանանք լսենք այն խոսքերը քեզանից որ կա Տեր, ընդունենք եւ հնազանդվենք Տեր։ Թող լինի հավատքով ոցված, թող լինի կյանքով ոցված Տեր։ Շնորհակալ ենք քեզ այս ժամը հասնում ենք քո ձեռքերի մեջ եւ ուզում ենք որ այսօր հացի եւ գինի հաղորդակցության մեջ ունենք ինչպես որ դու խնդրեցիր եւ քո խոսքիդ համաձայն ես գործանում ենք Տեր Աստված ամեն շաբաթ, ամեն ամիս եւ հիշում ենք Տեր Աստված այն ամեն ինչ որ դու արել ես մեզ համար։ Անչափ շնորհակալ ենք եւ գոհար մեր գողնակություն ենք հայտնում քեզ եւ իսկապես ուրիշ մեկը չկա որ դու արժանի է որ փառավորվի այնպես որ դու ես Տեր Աստված։ Շնորհակալ ենք քեզանից հանձնում ենք քո ձեռքերի մեջ ժամը հանձնում ենք մեր սիրելի քույրեր եղբայրները որ ներկա չեն այստեղ խնդրում ենք իրենց էլ որտեղ որ կան օրհնես եւ ամենս միասին քանի որ մենք պատրաստ չենք որ մեզանից որևէ մեկը պակաս գա Տեր ուզում ենք որ ամենս միասին լինենք քո առջևում Տեր ասում ենք քո ձեռքերի մեջ Տեր Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում ամեն ամեն Ժողովուրդ ջան կխնդրեմ միայն ձեր բարձրախոսները անջատեք որովհետեւ Փառք ուրեմն ինչպես գիտեք այսօր մենք հացի եւ հաղորդակցության մեջ ունենք եւ այս մեծ խորհուրդը մեզ համար եւ այդ խորհուրդը Տերը խնդրեց որ մենք անենք եւ այս փափագը իր սրտի ամենախորը տեղից է գալիս որ մենք միշտ հիշենք իրեն եւ ոչ թե մենակ հիշենք իրեն այլև հիշենք նաեւ իր սերը մեր նկատմամբ եւ ինքը հեռանում էր արդեն մեզ աշխարհից եւ իր վերջին խոսքերի մեջ խնդրեց որ մենք ունենանք այդ հաղորդակցությունը եւ իր խոսքերի մեջ մենք տեսնում ենք ցավ որ հեռանում էր բայց միաժամանակ էլ գիտեր որ պետք է գնա քանի որ եթե չգնար Սուրբ Հոգու չէր ուղարկել եւ եթե Սուրբ Հոգի չգար այն նպատակները որ Հայր Աստված սկզբից ունեցել էր իր մտքի մեջ մեզ համար չէր կատարում այդ նույն բաների համար նաեւ Տեր Հիսուս Քրիստոսը եկավ եւ խաչվեց եւ թեկուզ եւ ինքը ներկա չի մեզ հետ մարմնով, բայց ներկա է մեզ համար մեզ հետ հոգով եւ խնդրեց որ ամեն անգամ որ գալիս ենք իրար չորս կողմը ինչքան հնարավոր է հիշենք այս ինչ որ այլ ամես համար եւ իր նպատակները հիշենք եւ ինքը գիտեր որ մենք ծանր օրերի մեջով կանցնենք եւ ինքը այստեղ մեզ հետ չի լինի բայց Սուրբ Հոգին կլինի որ մեզ օգնի եւ զորություն տա հիմա մի քանի փորձությունների մեջ է որ ինքը հատկապես ուզում էր որ մեր ուշադրությունը դարձնենք եւ գիտեր որ այս փորձությունների մեջ որ ընկնենք կարող է պատահի եւ վտանգավոր լինի մեզ համար եւ ուզում էր նախքան իր գնալը քաջալերել մեզ եւ հիշեցնել եւ նպատակն էլ այն էր որ երբ որ մենք ուտում ենք այս հացը եւ այս խոմ ենք այս գինին միշտ հիշենք այն ինչ որ արել է եւ չմտահոգվենք եւ քաջալերվենք ու գնանք առաջ հիմա նախքան որ վերջին անգամ գինին եւ հացը պատրաստում է Հովհաննեսի ավետարանի մեջ ուրեմն 16-րդ գլուխի մեջ Տիրոջ խոսքերը կարդում ենք եւ ընդհանրապես շատ կարեւոր է ինչ որ Տերես վերջին օրվա մեջ իր աշակերտներին թելադրում է եւ նախքան գնալը խաչվելը ուզում եմ որ մի որոշակի բաներ կա որ կարեւոր է շատ հիշել հիմա ես մի քանի համարներ կարդամ որ ամենաառաջին իրականությունը որ Տերը մեզ համար կատարել է եւ չափազանց
կարևոր իրականություն է, որ ուզում եմ մենք միշտ հիշենք, քանի որ երբ ասում եմ, որ այս հացը եւ զգինի ողում եք, որ հիշեք հիշատակ իրան, հիշատակ ինչ արել։ Մենք հիշենք, որ ինչ է կատարվել։ Ուրեմն առաջին 16-րդ գլուխից 5-րդ համարից ուրեմն 11-ը կարդամ։ Տեր ասեց. Սակայն այժմ ինձ ուղարկողի մոտ եմ գնում, այսինքն հոր մոտ։ Ու ձեզնից ոչ ոք ինձ չի հարցնում, ուր ես գնում։ Բայց որովհետև ձեզ այս բաներն ասացի, դրդմությունը լցրեց ձեր սիրտը։ Բայց ես ձեզ ճշմարիտն եմ ասում, ձեզ համար ավելի լավ է, որ ես գնամ, որովհետև եթե ես չգնամ, մխիթարիչը ձեզ մոտ չի գա, իսկ եթե գնամ, նրան ձեզ մոտ կուղարկեմ։ Եվ երբ նա գա, աշխարհին կհանդիմանի մեղքի արդարության եւ դատաստանի համար, մեղքի համար, որովհետև ինձ չեն հավատում, արդարության համար, որովհետև ես հոր մոտ եմ գնում ու ինձ այլևս չեք տեսնի, եւ դատաստանի համար, որովհետև այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Ուրեմն այս խոսքերն որ Տեր առաջի երթին ուզում էր, որ իր աշակերտները հիշեն։ Եվ ամենաառաջին իրականությունը, որ մենք պետք է որ թույլ տանք, որ հաստատվի մեր մեջ։ Եվ մենք այս իրականության մեջ ուրեմն աճենք եւ հիմք տնենք եւ աճենք, այս ճշմարտությունն է, որ այս աշխարհի իշխանը արդեն դատապարտված է։ Դրանից առաջ մի քանի ուրեմն բաներ ասում մեղքի համար, որովհետև ինձ չեն հավատում, ուրեմն մեղքը միայն Տեր Հիսուս մեղքերի թողությունը Տեր Հիսուս Քրիստոսի հավատքի միջոցով է գալիս։ Արդարության համար, որովհետև ես հոր մոտ եմ գնում, այսինքն հիմա մարդը հոր մոտ ընդունված է եւ նա մեզ ստանում է հոր ներկայացան մեջ, որ մենք արդեն պետք է որ արդար լինենք, որ կարողանա նա մեզ մտցնի, այսինքն այդ արդարությունը արդեն Տերը շահել է մեզ համար։ Ուրեմն դու հավատում ես հավիտենական կյանքի համար, արդար ես, քանի որ Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով եկել ես, եւ խնդրում եմ իմացիր, որ այս աշխարհի դատավորը արդեն դատապարտված է։ Այս աշխարհի ոչ թե դատավորները, ոչ թե սխալ ասացի, այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Այսինքն այն ազնվորությունը, որ կանգնած է եւ մեզ միշտ դատապարտում է եւ միշտ սուտեր ասում։ Նրան լսող չկա։ Էլ ինչ է ուզում ասի օգուտ չունի։ Շատ լավ ուրեմն ոգևորիչ մեկ է ճշմարտությունն է, որ եթե մենք պատկերացրեք գնալու ենք դատարան եւ դատախազը, որ պետք է որ դատապարտություններ բերեր մեր դիմաց, ինքը լավ պարտված վիճակի մեջ է, ոչ մեկ դատապարտություն չի կարա բերի մեր վրա։ Եվ այս արդար դատավորը Հայր Աստված Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով այնպես հիմա հաղթանակ է շահել, որ մենք մեզ համար հաստատվի։ Ուրեմն խնդրում եմ հիշենք, եւ որ ամեն անգամ այս հացը ուտում ենք, որ Տիրոջ մահն է ներկայացնում, եւ այդ գինին խմում ենք, որ նոր կտակարանի շնորհի կտակարանն է, որ մեզ համար ստանում ենք։ Այս ապացույցն է, որ նա այդ իշխանը, որ մեր դիմաց եկել է եւ ուզում էր դատապարտություն բերել, դատել բերել մեր դիմաց, նա դատապարտված է։ Ինքն է դատապարտված, որպես մեղավոր։ Մեր վրա է բերել դատապարտությունը, բայց ինքը նրա միջոցով նաեւ պարտվեց։ Ուրեմն սա պետք է մեր հիմքը լինի։ Ուրեմն մենք մեր մեղքերը ներվել է, մեր արդարության հանդեպ մեզ ոչ ոք չի կարա հակառակ մեկ մի բան բերել։ Տիրոջ Հիսուս Քրիստոսի արյունն է մեր ծածկած։ Եվ նաեւ ուրեմն այն ազնվորությունը, որ մեր դիմաց ուրեմն հակառակություններ է բերում, մեր սխալներն է ուզում մեր երեսին բերել, պետք է որ մենք իմանանք, որ նա ուրեմն դատապարտված է։ Հետո հաջորդաբար Տիրոջ Հիսուսի մեջ նաև կար էս միտքը, որ ինչ որ չափով այդ անձնավորությունը կփորձի մեր դիմաց ավելի հակառակել եւ մարտնչել, եւ նա կանի այդ միջոցը կանի աշխարհի միջոցով։ Ուրեմն սրա համար շատ կարևոր է հիմա որ սփոփիչ եկելը եւ այդ հիմա հաջորդ պայքարի մեջ տաներ եւ նույնիսկ այդ հաջորդի մեջ էլ մեզ քաջադերեր։ 33 համարի մեջ հիմա կարդում ենք մեկ ուրիշ մեկ հատ
հակառակության վերաբերյալ։ Այս բաները ձեզ ասեցի, որպեսզի ինձանով խաղաղություն ունենաք։ Չվախենաք հանգարց, քանի որ խաղաղությունը վախի հակառակն է։ Աշխարհում նեղություն պիտի ունենաք։ Կասկած չկա, աշխարհում նեղություն պետք է ունենաք։ Բայց քաջալերվեք, որովհետև ես հաղթել եմ աշխարհին։ Հիմա Տեր Հիսուսը ոչ թե միայն մեզ հիշեցնում է, որ մենք արդեն հաղոր Աստծո մեջ ընդունված ենք, մենք արդեն արդարացված ենք եւ մեր թշնամին արդեն դատապարտված է, բայց նաեւ նրա զենքերը այս աշխարհի միջոցով որ գալիս է, որ մեզ ուրեմն ցած պետք է դիրքից որտեղ որ մենք պետք է որ կանգնենք եւ պայքարենք, ասում մի վախեցեք, կունենաք նեղություններ, բայց քաջալերվեք, որովհետեւ ես արդեն աշխարհն եմ հաղթել եմ, աշխարհն ձեր վրա զորություն չունի։ Ուրեմն սրա համար Տերը հիմա հաջորդաբար գնում է ուրիշ համարների մեջ, որ մեզ ավելի բացահայտելու, որ ինչ միջոցներով մխիթարիչը մեզ կօգնի եւ ինչ գործերի մեջ մենք պետք է լինենք, ինչ քայլերի մեջ պետք է մենք լինենք, որ այս աշխարհը որ մեր վրա զորություն չունենա։ Այո, մենք հոգեվոր կյանքի մեջ պետք է որ այս երկու բանը կարողանանք զանազանել։ Տեր Հիսուս Քրիստոսը հաղթել է եւ Տեր Հիսուս Քրիստոսը կատարել է մեկ գործերը, որ վերջնական վերջացած հարց է, բայց սա դիրք է միայն։ Դառնում է իրականություն մեր համար այն ժամանակ, երբ որ մենք հավատքով ընդունում ենք եւ կանգնում ենք այդ հիմքի վրա։ Լավ։ Դրա համար Աստծո խոսքը մեզ ինչ ասում։ Ասում է, որ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ Իրամեացին որդուն ուղարկեց, որ չլինի որ մենք կորչենք, այլև հավիտենական ով որ հավատա հավիտենական կյանք ունենա։ Տեսնում ենք, որ Տիրոջ Հիսուսի գործը ամենի համար էր, բայց նրանք ովքեր որ հավատացին, կարողացան գալ հավիտենական կյանքի մեջ։ Եվ դրանից է սկսած նույն սկզբունքը շարունակվում է։ Այո, Տերը աշխարհի վրա է հաղթանակ ունի, բայց այդ հաղթանակը մեր վրա իշխանություն չունի։ Եվ այդ իշխանություն չի ունենա, եթե մենք կարողանանք ճիշտ քայլերով քայլենք։ Եվ ինչ են այդ քայլերը, որ Տերը մեզ հիշեցնում է։ Հովհաննեսի 15-րդ ավետարանի մեջ ուրեմն 11 համարից այսպես կարդամ, հետաքրքիր խոսքեր կա, որ կուզենք, որ միասին ուշադրություն դարձնենք եւ տեսնենք մեր հաղթանակը ինչի մեջ է։ Այս բաները ձեզ ասեցի, որպեսզի իմ ուրախությունը ձեր մեջ լինի եւ ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Սա է իմ պատվիրանը, որ սիրեք միմյանց ինչպես ես ձեզ սիրեցի։ Հին ուխտը շատ պատվիրաններ ուներ, բայց այս նոր ուխտը, որ մենք ստացանք այս գինիով, որ այսօր մենք մասնակցելու ենք, եւ որ մենք խմում ենք այդ գինին, մենք պետք է որ հասկանանք, որ մենք հիմա նոր ուխտի մեջ ենք, նոր պայմանագրի մեջ ենք իր հետ միասին։ Էլ հին պայմանագիրը ուժի մեջ չի, քանի որ հին պայմանագիրի դիմաց մահացել է Տեր Հիսուսը եւ ժառանգել է արդեն նրա օրհնությունը։ Հիմա նա մեզ տանում է նոր պայմանագրի մեջ։ Եվ այդ նոր պայմանագրի մեջ 10 հատ պատվիրան չկա։ Մեկ հատ պատվիրան կա։ Եվ ինչ այդ պատվիրանը։ Եթե դուք ուզում եք աշխարհի դիմաց հաղթական լինեք, առաջին հերթին հիշեք։ Սա է այն պատվիրանը, որ սիրեք միմյանց ինչպես ես ձեզ սիրեցի։ Եթե մենք սերի մեջ քայլենք, աշխարհը ոչ մի զորություն չի ունենա մեր վրա։ Քանի որ աշխարհի զորությունը եկել է, որ մեզ բաժանի իրարից։ Եվ անգլիական քաղաքական խոսքը ասում է բաժանիդ որ տիրես։ Սատանայից է գալիս այս բանը։ Բաժանիդ որ տիրես։ Եվ ով նա ուզում է տիրի որևէ ազնվորության վրա, նախ առաջերտին ասում է բաժանի եկեղեցից, սուտերի միջոցով բաժանի Տեր Հիսուսից, կասկածներ եւ վախեր բերի նրա մեջ, որ հետո կարողանա իշխի նրա վրա։ Բայց եթե հավատացյալը մնա հավատքով եւ դրանից ամենակարևորը նա որ սիրի Տիրոջը եւ սիրի Տիրոջ մարդկանց, այն ժամանակ սատանայի զորությունը եւ նրա գործիքները ուրեմն անարժեք են դառնում եւ իրենց զորությունը կորցնում են մեր նկատմամբ։ Սրա համար նա մեզ 10 հատ կամ 500 հատ պատվիրան չտողեց ինչ որ
հատկապես Մոսեսի օրենքի մեջ կարդում ենք։ Այլև մեզ մեկ պատվիրան տվեց։ Քանի որ Հռոմեացի նամակն է նույն բան ասում է ամեն պատվիրանները Աստծո տրված բոլորը ուրեմն ընդգրկվում են այս մեկ պատվիրանի մեջ, որ սիրիր քո հարևանին ինչպես որ քեզ սիրում։ Քանի որ եթե սիրես չես ատի, եթե սիրես չես սուտ խոսա, եթե սիրես չես նեղացնի, եթե սիրես ուրեմն մարդ չես սպանի, եթե սիրես եւ պատասխանը այդ սերն է, որը որ ուրեմն փակում է բոլոր դուռները սատանայի եւ սատանայի աշխարհի միջոցով որ բերել է մեր վրա։ Ոչ ոք ավելի մեծ սեր չունի, քան նա, որ իր կյանքն է տալիս իր բարեկամների համար, 13 համարի շարունակում է։ Այդ սերը աշխարհը մեզ ասում է, որ դու չես կարող քեզ հարգես, եթե քեզ չսիրես։ Այսպեսի բաներ են ասում, պետք է դու ինքդ պետք է սիրես քեզ։ Ամենասատանայական մեկ խոսքերից մեկն է։ Իհարկե մենք մեզ սիրում ենք, ով կա որ ինքն իրան չի սիրում։ Կամ եւ լավագույնն է հապաղում։ Բայց երբ որ Տիրոջ մասին խոսում ենք, ասում որ ինքը իրեն սիրում էր, ասում իր մարմինն էր սիրում։ Մենք էլ երբ որ խոսում ենք սերի մասին, երբ որ մենք խոսում ենք, որ մենք սիրում ենք, նշանակում է որ մենք սիրում ենք այն ինչ որ Տիրոջից է, այն ինչ որ Տիրոջն է, Տիրոջ մարմինն է, այդ ենք սիրում։ Մեզ սիրելը մեր մեջ հպարտություն կբերի, բայց Տիրոջը սիրել, Տիրոջ մարմինը սիրել, մեզ կբերի հաղթության, որը կենտրոնը կլինի մեր հաղթության։ Դուք իմ բարեկամներն եք, Տեր ասում է 14 համարից սկսած, դուք իմ բարեկամներն եք, եթե անեք այն, ինչ ես պատվիրում եմ ձեզ այլևս ծառաներ չեմ կոչում, որովհետև ծառան չգիտի թե ինչ է անում։ Ձեզ բարեկամներ եմ կոչում, որովհետև այն ամենը ինչ հորից լսեցի, ձեզ հայտնեցի։ Եթե անեք, առած կլինեք այն ինչ որ հոր կամքն է։ Դուք չէ որ ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի։ Հիմա այդ հիմքն ամենս տաղանում բացատրի։ Առաջի հերթին Տերը սա է ասում։ Եվ այսի խնդրում եմ դուք վերցրեք որպես անձնական կոչ ձեզ համար Տեր Հիսուսից։ Այսօր Տեր Հիսուսը ձեզ ասում է. Դուք չէ որ ինձ ընտրել եք։ Ես եմ ձեզ ընտրել։ Այո, դու ինչ որ մի օր քո սրտիդ մեջ հրավիրեցիր ինձ եւ ընդունեցիր ինձ։ Բայց նախքան քո մորիցդ, մոր որոմարիցդ ծնվելը ես արդեն քեզ տեսել էի։ Ես արդեն քեզ սիրել էի։ Ես արդեն խաչն էի բարձրացել քեզ համար։ Ուղղակի քեզ համար ժամանակ քաշեց, մինչև որ այդ ճշմարտությունը մի օր տեսնես, հավատաս եւ ընդունես։ Ուրեմն այո, դու ինձ ընտրեցիր, բայց դու միայն ինձ ընդունեցիր, հավատացիր, որովհետեւ ես առաջի հերթին քեզ ընդունել էի։ Դու ինձ սիրեցիր, բայց քանի որ որովհետեւ ես արդեն քեզ սիրել էի, ինչպես նա իր խոսքի մեջ նայվեց բացատրում։ Ուրեմն առաջին բանը, որ մեզ հիշեցնում այսօր սա է, որ մենք չէ որ ընտրել ենք իրան, այլև ինքն է որ մեզ ընտրել է։ Դե եթե ինքն է ընտրել քեզ, արդյոք որևէ բան կա քո մասին, որ ինքը չգիտեր, արդյոք որևէ թուլություններ եւ անկարողություններ կար քո մեջդ, որ կարող է իր միտքը փոխի քո նկատմամբ։ Միթե արդեն քեզ քո մոտ որովհետեւ չի տեսել եւ ճանաչել եւ արդեն ընտրել քեզ։ Միթե դու չգիտեիր այն ամեն սխալները, միթե նա չգիտեր այդ ամեն սխալները, որ պետք է դու անեիր կամ անում ես կամ արել ես։ Բայց ամեն դեպս նա ընտրել է քեզ։ Ընտրել է որ մեկ հատ գեղեցիկ գործ սկսի մեջ եւ ինքն եզրափակի։ Ինչն եք տեսնում հաջորդ է գալիս, ասում է ես ընտրեցի եւ ես ձեզ կարգեցի։ Ես ձեզ կարգեցի, կանգնացրեցի։ Ինչ է նշանակում։ Այդ բառը, որ մենք ասում ենք արդարություն, այդ արդարությունը նշանակում է, որ մենք արդար դիրք ունենք մեր հայր Աստծո առաջ կանգնելու։ Սիրելիներս, խնդրում եմ մի շփոթեք։ Չի նշանակում, որ ես ու դու հիմա միանգամից արդար ազնվորություն դարձանք, ոչ։ Անկարելի է, որ միանգամից որևէ մեկը արդար ազնվորություն դառնա։ Բայց արդարությունը Աստծո խոսքի մեջ կնշանակի, որ դու հիմա արդարի դիրք ունես հայր Աստծո առաջ։ Որ հայր Աստծո առաջ կարող ես դու կանգնես ինչպես արդար։ Այդ դիրքը Տեր մեզ Տեր Հիսուսն է տվել։ Ոչ թե որ միայն մեզ կանչել է, այլև մեզ արդար դիրք է տվել։ Հիմա ինչ որ Աստված նայում է մեզ, տեսնում է կանգնած արդար դիրքի մեջ։ Հաջորդը, ինչու համար։ Ասում է հիմա որպեսի դուք գնաք։
Ես ձեզ ընտրեցի, ես ձեզ կանգնեցի արդարության մեջ, որպեսզի դուք գնաք։ Սրանից հետո խնդրում եմ Տերը ասում է, որ հասկանաք, որ ձեր հավատքը մեկ հատ пассив դիրք չունի, այլև նա առաջընթաց պետք է ունենա։ Հավատք բառը ինքը իր բնույթի մեջ նշանակում է առաջանալ, քայլել, առաջանալ, որովհետև դու հավատքով պետք է ապրես։ Հավատքը երբեք միապաղաղ կամ пассив չի, այլև նա առաջընթաց է։ Այսինքն հավատքով դու պետք է քայլես։ Ես քեզ արդարացեցի, ես քեզ կանչեցի, ընտրեցի, կանգնեցի արդարության մեջ, որպեսզի դու հիմա արդարանաս։ Հիմա դու ծնվեցիր, հիմա սրանցով պետք է դու քայլես, առաջ գնաս, որովհետև ես քեզ համար մեկ տեղ եմ պատրաստել եւ ուզում եմ, որ դու կատարյալ լինես եւ որ հասնես այդ դիրքին։ Ինչպես մի հատ ծնող, երբ որ զավակ ունենում եւ իր փափագ ունի այս զավակի ընթացքում, որ մեծ փառքի է երեխան արժանանա, մեծ հաջողությունների արժանանա եւ այլն եւ այլն։ Հիմա ուրեմն ես ձեզ ընտրեցի ու ձեզ կարգեցի, որպեսզի դու գնաք եւ պտղաբերեք։ Պտղաբերությունը Աստծո խոսքի մեջ մենք գիտենք, Գաղատացիների նամակի մեջ գրված է, ասում է եւ սրանք են պտուղները։ Հիմա Տեր Հիսուսը մեզ այս նույն ավետարանի մեջ, այս նույն գլխի մեջ որ հիմա կարդում ենք, մեզ շատ բարձ բացատրեց։ Ասեց դուք առանց ինձ չեք կարող պտուղ տալ։ Ես այդ որդն եմ, որդատունկը, դուք այդ ճյուղերն եք, որ կպածեք ինձ։ Ես ձեզ բերեցի, արդարության մեջ պատվաստեցի, ես ձեզ բերեցի, միացրեցի, որ դուք հիմա աճեք, գնաք, աճեք եւ պտուղ տաք։ Ինչ է ուզում Տերը ասի, որ դուք առանց ինձ պտուղ չեք կարող տալ։ Այսինքն սա է, դուք առանց ինձ իմ պտուղներս չեք կարող տալ։ Այո, կարող է պտուղներ տալ, բայց այդ պտուղները կարող է պատահի եսասիրության պտուղ լինի։ Կարող է պատահի տարբեր շատ լավ բաների պտուղներ լինի, բայց Հիսուսի պտուղները չի։ Հիսուսի կյանքի արտահայտությունները չի գիտե, որովհետև մենք գիտենք, որ ծառը մենակ իր պտուղներից կարաս իմանաս։ Հիմա նա բերել է մեզ միացրել այդ ծառին, եւ այդ պտուղները պետք է մեր Հիսուսի այդ ծառի պտուղները պետք է լինի։ Եվ Հիսուսի սերը, Հիսուսի կյանքը, Հիսուսի համբերությունը եւ սրանք որ պետք է որ կամաց մեր մեջ սկսի ավելանալ։ Եվ սա Տերը կանի այդ գործը, եթե մենք մնանք իրարու այդ միաբան եւ մնանք այդ պատվիրանի մեջ, որ ասեց, որ սիրեք իրարու։ Այդտեղ է որ աշխարհը մեր վրա զորություն չի ունենա։ Եվ չի կարող չարը որևէ ձևի հաղթություն ունենալ մեր դեմ։ Ուրեմն ես ձեզ ընտրեցի ու ձեզ կարգեցի, որպեսզի դուք գնաք եւ պտղաբեր։ Հիմա պտուղ բերած հետո մեկ բան էլ ավելացնում է Տերը։ Եվ ձեր պտուղը մնա։ Քանի որ մեր հավատքի կյանքի մեջ եւ ցավոք սրտի ես էլ եկեղեցի մեջ երեցի պաշտոնյա ունենալովս հովիվ լինելով ժողովրդի համար գիտեմ, որ շատերը առաջանում են, շատերը կանգնում են արդարության մեջ, շատ մեր քույրեր եղբայրները նաև սկսում են պտուղ բերել Տիրոջը, բայց այդ պտուղը չի մնում։ Աշխարհը ինչ-որ տեղերում սկսում է ներխուժել իրանց սրտերի մեջ։ Այն ինչ որ գալիս է հակառակ Տիրոջի ճանաչելու, մեր հավատքի կյանքի հաստատուն մնալու, աշխարհը կբերի։ Եվ կբերի ամեն տեսակի բաներ, չարը կբերի աշխարհի միջոցով, որ մեր սիրտը գրավի։ Եվ մենք անցած անգամ էլ շատ խոսեցինք այս բաների մասին։ Ինչ էլ ուզում լինի, մենք նոր ստեղծագործություն ենք։ Ես շատեր ասում են, ասել Հիսուսը հրյա է։ Ինչպես կարող է Հիսուսը հրյա լինել։ Եթե նույնիսկ էլ կար, որ չէր, հարության մեջ նոր արարած էր։ Հիմա, ինչու ասում Աստծո խոսքը ոչ հույն կա, ոչ հրյա կա, որ վերցնից մամին մեր, որովհետև հինը կամ հույն էր, կամ հրյա էր, կամ հայ էր, կամ ռուս էր եւ այլն եւ այլն։ Բայց նոր ծնվածը Աստծո զավակը։ Այսինքն դուք ինձ ուզում եք ասեք, որ Աստված զավակներ ունի, որ ոմանք հայ են, ոմանք թուրք են, ոմանք պարսիկ են, ոմանք ֆրանսացի են, ոմանք ոչ։ Վերստին ծնունդ են, ով որ նրանց հայրն է, նրա զավակներն են, դրանից դուրս ոչ մի բան չկա։ Իհարկե մենք սիրում ենք այն բաները, որոնք կա եւ մեր սովորությունները, բավանդությունները, բաներ ունենք,
բայց մեր հիմքը պետք է որ հաստատուն լինի, որ մենք հիմա նոր ստեղծագործություն ենք ամենացենք նոր հողի վրա, նոր ծնունդ, նոր կյանք, որի որպես հաստատուն ունենք մենք եւ աշխարհը ինչով էլ ուզում գա։ Ամեն ինչ որ սիրելիներս հիշեք ես, ինչ որ կա աշխարհում աշխարհից է, Աստծո չի։ Եվ մենք չենք կարող մնանք կպած, միացված այդ աշխարհին, այլև նա եկել է որ մեզ կտրի մահի միջոցով եւ հարության միջոցով միացնի իրարու։ Եվ այդտեղ է որ այդ պտուղները կմնան եւ չի կարա սատանան չի կարող որևէ ձևով գողանալ նրանք մեզանից։ Որպեսզի ինչ որ իմ անունով խնդրեք հորից, որ ձեզ տա։ Այս ամեն բաները արվում է, որ դուք վերջի վերջո այդ իմ պտուղներս տաք, այսինքն իմ պտուղներս արդեն իմ անունս եկել է ձեր վրա։ Եվ եթե իմ անունովս աղոթեք, իմ հորս նա ձեզ կտա։ Հիմա, երբ որ հավատքի մեջ ինքս էլ երբ որ երիտասարդ էի, կարծում եի թե այս խոսքը սա է նշանակում, որ եթե ես գնամ հոր Աստծո առջև, ինչ աղոթեմ, եթե ասեմ Հիսուսի անունով եմ աղոթում, նա պետք է տա, քանի որ խոսքը ասում է, որ դեպի իմ անունովս աղոթեք, բայց Աստծո Աստվածաշունչի մեջ մեկ հատ իրականություն կա։ Անունը դրվում էր մարդկանց ըստ իր բնույթի համեմատ։ Ընդհանրենք մեկը կարմիր գույն էր, որ ծնվում էր ամբողջ երեսը կարմիր էր, անունը դնում էին կարմրագույն։ Եթե մեկը ճարպկորեն էր ծնվում, ասում են անունը դնում էին ճարպի։ Անունը իմաստ ուներ։ Այդ անձնավորության բնույթն էր նկարագրում։ Ինչպես Ադամը, երբ որ բոլոր կենդանիներին անուններ դրեց, բոլորի բնույթներին նայեց, բնույթի համեմատ իրաց անուն դրեց, ինչպես մեզ ասվում է ծննդոցի մեջ։ Այսինքն, երբ որ գնում ենք հոր առջևը, Հիսուսի անունով ենք աղոթում, այսինքն աղոթում ենք իրան այդ տեղից, այդ կյանքից, որը որ ներկայացնում է ամեն Հիսուսի արած գործը մեր մեջ։ Այսինքն Աստծո կամքի համեմատ, որ իր որդին արտեղից ենք աղոթում։ Աղոթում ենք այդ պտուղի համեմատ, որ մեր մեջ բռնել է։ Այսինքն մեր բնույթը արդեն Աստծո որդու բնույթին անում սկսել նմանվելու։ Եվ ասում է, եթե այդտեղից աղոթես, նա ձեզ կտա։ 17 համար ասում է, ես եմ ձեզ պատվիրում, որ սիրեք միմյանց։ Այս եմ ձեզ պատվիրում, որ սիրեք միմյանց։ Ուրեմն ինչ է նշանակում, որ սիրեք իրարու, սիրեք միմյանց, այս ամեն ինչ որ ասեցինք։ Ուրեմն ձեզ ընտրեցի, որովհետև ձեզ սիրեցի, ձեզ կարգեցի, որովհետև ձեզ սիրեցի, որովհետև ձեզ սիրեցի, կուզեմ որ դուք առաջ գնաք, որովհետև ես ձեզ սիրեցի, կուզեմ որ դուք պատխաբեր լինեք իմ նման, եւ որովհետև ձեզ սիրեցի, կուզեմ որ միջև վերջ իմ պտուղս ձեր մեջ մնա, աճի եւ մնա, միջև այն օրը, որ միասին եկանքում, այս հացը միասին կուտենք եւ այս գինին միասին խմենք։ Ուրեմն ձեր ապահովության համար մնացեք այդ սերի մեջ։ Եվ մնալը սերի մեջ չի նշանակում, որ մենակ ինձ սիրես, քանի որ իրեն սիրելը նշանակում է նաև իր մարմինը սիրես։ Շատ մի հատ վախենալու կամ ծիծաղելու մի բան կներ, եթե մենք որևէ ազնվորության իր երեսը մենակ սիրենք, բայց իր մարմինը ոչ։ Ասենք մենակ երեսն է հաճելի, ոչ։ Ամբողջ անձնավորությունն է հաճելի, իր սիրտն է հաճելի, իր զգացմունքներն է հաճելի, իր մտքերն է հաճելի։ Երբ որ սիրում ենք, անձնավորությանը կատարյալ ենք սիրում։ Եվ այստեղ Տիրոջը դերես ասում, ես ձեզ պատվիրում, որ սիրեք միմյանց։ Սիրեք նա ինչ որ ինձ է ներկայացնում։ Հիմա մենք կարդացինք, որ Տիրոջ պատվիրանը ինչ էր։ Հիմա գալիս ենք ուրեմն պայմանների մեջ։ Ինչպես ես արդեն ասացի, մեր Տիրոջ հետ այդ պտուղը ունենալը միջև վերջ եւ հաղթական լինելը այդ նույն հաղթության մեջ որ դերը կանչել։ Նորից հիշացնեմ։ Ասես մի մտահոգվեք, դժվարություններ կտեսնեք աշխարհից։ Բայց նա քաջալերեց մեզ, որ մենք հիշենք, որ ինքը արդեն հաղթել է։ Եվ եթե մենք այդ աշխարհի վրա այդ հաղթությունը լինի նաև սերի միջոցով, նաև լինի մեր կյանքի հիմքը, որի մեջ որ մենք ապրելու ենք, ուրեմն այս նոր պայմանների մեջ կլինենք, որ այդ հաղթությունը նաև մեր մեջ էլ
ուրեմն այդ հաղթական դիրքը կունենա ինչ որ Տիրոջ մեջ ուներ։ Մի մտահոգվեք, ես արդեն հաղթել եմ։ Հիմա Հովհաննեսը երբ որ իր նամակներն է գրում վերհիշեցնելու համար ամենին որ Տերն ինչ էր ասել, նորից հիշեցնում այս։ Իր առաջին նամակի մեջ սրանք ուրեմն ավետարանը չի, այլ սա նամակներն է, 3 հատ նամակներն է, որ Հովհաննեսը գրում է, որոնք Սուրբիքի ամենավերջում են հայտնությունից առաջ։ Նա երկրորդ գլուխը 7-րդ համայց այսպես ասում, ասում է սիրելիներ, ոչ թե մի նոր պատվիրան եմ գրում ձեզ, այլ հին պատվիրանը, որ սկզբից ունեինք, եւ հին պատվիրանը այն խոսքն է, որ լսեցիք։ Հիշեցնում եմ այս։ Այդուհանդերձ նոր պատվիրան եմ գրում ձեզ, որ ճշմարիտ է նրա մեջ ու ձեր մեջ, որովհետև խավարն անցնում է եւ ճշմարիտ լույսը արդեն երևում։ Խավարը արդեն անցնում է եւ ճշմարիտ լույսն է երևում։ 9-րդ համարշնակումը, ով ասում է, թե լույսի մեջ է եւ իր եղբորն ատում է, մինչև հիմա խավարի մեջ է։ Եթե դու ուզում ես այդ հաղթական լույսի մեջ շարունակես, որ խավարը քո վրա զորություն չունենա, այսինքն այն որ ասում մի մտահոգվեք, ես արդեն հաղթել եմ աշխարհին, դա իր ձեր մեջ կատարյալ մնա, նա մեր մեջ կատարյալ մնա, չի կարող լինել եղբոր ատելու ատողության մեջ։ Չեն կարող մենք սպասում ունենանք, որ հաղթական հոգևոր կյանք ունենալ եւ դեռ ուրեմն ատելություն կա եղբոր մեջ։ Ով իր եղբորը սիրում է, լույսի մեջ է ապրում եւ նրա մեջ գայթակղություն չկա։ Արդյոք ուզում ես, որ աշխարհը քո դիմաց գայթակղություն չունենա։ Արդյոք դու ուզում ես այնքան զորավոր կյանք ապրել հոգևոր, որ աշխարհը իր ամբողջ զորությունով, իր ամբողջ կարողությունով ոչ մի ձևով չկարողանա քեզ գայթակղի։ Արդյոք ուզում ես, ես ուզում եմ։ Եվ թե ուզում ես, ասում եմ լույսի մեջ քայլի։ Եվ ինչ է պայմանը լույսի մեջ քայլելու, եղբորը սիրի։ Եթե եղբորը սիրես, լույսի մեջ ես քայլում։ Եթե լույսի մեջ ես քայլում, աշխարհը քո դիմաց գայթակղություն չունի։ Տեսնում ես, մենք այս տարբեր ձև ենք նայում այս բաների մեջ, մենք մտածում ենք, եթե ես գնամ մարզանք անեմ, ուրեմն կզորանամ, որ մարմնի համար ճիշտ է։ Եթե ես շատ քիչ կարդամ, իմաստուն կդառնամ, ես եւ այլն։ Բայց հոգևոր բաների մեջ, որ տեսնում ենք Տեր ասում, որ դու ուզում ես, որ զորավոր լինես իմ թագավորությունից։ Դու ուզում ես, որ աշխարհը քո վրա ոչ մի զորություն չունենա։ Դե այն ժամանակ, միակ ժամանակը սա է, որ նա չի կարող ունենա։ Դու կլինես այդ կատարյալ լույսի մեջ եւ չի կարող քո վրա զորություն ունենա, եթե դու ապրես սերով, քո Տիրոջը նկատմամբ եւ քո որը որ Երևան է գալիս, քո եղբորը ներելու նկատմամբ, սիրելու նկատմամբ։ Այո, եղել է, ես շատ լսել եմ տարբեր հավատացյալներից, որ ես շատ եմ սիրում Աստծուն, ես միայն Աստծուն եմ հետևից քայլում, ես միշտ Աստծուն փառք եմ տալիս, ես միշտ սիրում եմ, ես միշտ լսում եմ, ես միշտ հնազանդ եմ։ Կարող է եւ ճիշտ է ասում։ Եվ իր փափագը սենա, որ Երանի ճիշտ ասել։ Քանի որ այդպես հիմա զորավոր եղբայր կունենայինք, կամ զորավոր քույր կունենայինք, որ իսկապես այսպես մա զորավոր հավատացյալ է։ Բայց որտեղ է այդ ապացույցը, որ այդ եղբայրը իսկապես կամ այդ քույրը իսկապես Տիրոջ մեջ քայլում է եւ Տիրոջը հնազանդ է, որտեղ։ Եվ որ քայլում է սիրո մեջ իր եղբայրների եւ քույրերի նկատմամբ։ Այդտեղ է ապացույցը, որ նա լույսի մեջ է եւ այդտեղ է, որ ոչ մի գայթակղություն զորություն չունի նա։ 11-րդ համարը քանի որ այսպես հաշվարկում։ Իսկ ով իր եղբորը ատում է, խավարի մեջ է, ու խավարի մեջ է շրջում եւ չգիտի, թե ուր է գնում, որովհետեւ խավարը կուրացրել է նրա աչքերը։ Չի իմանում, նույնիսկ չի կամ զանազանի իր հոգեոր կյանքի իմաստը չպետք է։ Շատ կարող զորավոր գնա քարոզի եւ ուրիշ մի բան, բայց կուրացել է։ Կարող գնա ուրիշների մոտ Աստծուց խոսա եւ մի բաներ ասի, բայց չի իմանում ուր է գնում եւ չի իմանում ինչ է ասում։ Հովհաննես իր նամակի մեջ ասում է Աստված սեր է։ Աստված սեր է։ Եթե դու ասում ես, որ Աստծուն ճանաչում ես,
Այսինքն պետք է ճանաչես, իմանաս, որ Աստված սեր է։ Ուրիշ ձև չկար ասում ճանաչելու։ Բացի այնպես, որ իմանաս, որ նա սեր է։ Եվ սրա մեջ է, որ մենք մեր հաղթությունը կարող ենք ունենանք։ Հիմա վերջին պարագրաֆը, որ կարդալ եմ հայտնության նամակից։ Տերը, ինչպես ասեցի, շատ լավ գիտեր, որ եկեղեցին տարբեր փորձառությունների մեջ հասնելով։ Ինքը թողեց, որ գնաց եւ Սուրբ Հոգուն ուղարկեց, բայց Սուրբ Հոգու գործը մեր մեջ կատարա դառնում, երբ որ հավատքի մեջ ենք կանգնած։ Եվ Սուրբ Հոգու գործը չի կատարելագործվում մեր մեջ, երբ որ անհնազանդվում ենք անհավատության պատճառով։ Հիմա Տերը, երբ որ Հովհաննեսին բարձրացրեց երկինք եւ իրեն տեսիլ ցույց տվեց եւ իրեն ասեց, որ հիմա նստի դեպի եւ եկեղեցին տարբեր տեղեր գրի։ Եվ հիմա մեկ հատ եկեղեցի, որ աշխարհի մեջ ցած զորավոր եւ աշխարհը իրեն գրավել է ամբողջ իր սիրտը եւ միտքը։ Նրանց քաջորերում մա եւ ասում. Ուշադիր եղի եւ ապաշխարիր։ Եկ նորից քայլիր սիրո մեջ։ Եփեսացիների նամակ առաջի երթին, որ այդ նամակը գրում է Եփեսացիներին, ասում է շատ լավ եք քայլում, շատ լավ եք զանազանում, սա նա, բայց այս ունեմ ձեր դիմաց, որ կորցրել եք ձեր առաջին սերը։ Եվ հիմա Տերը շարունակելով գալիս է այստեղ ասում է եւ խոսում է այս հաջորդ եկեղեցիի հետ եւ ասում որ ով ականջ ունի թող լսի, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ Եթե ականջ ունես, լսի։ Տիրոջ փափագը սա է, որ մենք հաղթական լինենք։ Տիրոջ փափագը նա է, որ սատանան ինչ էլ զորություն բերի, չկարողանա մեզ դադարեցնի այդ քայլարշավից, որ քայլում ենք այդպես։ Չկարողանա մեզ բերի որևէ գայթակղության մեջ։ Քանի որ սիրումը չի ուզում, որ մենք որևէ բանի վրա ընկնենք։ Նա ուրախություն չի ստանում, ասի։ Տեսեք, հələ ինչպես ասա, տես ինչ փորձանքի մեջ գցեցի, տես հիմա ոնց է որ հակ։ Նա սիրում է մեզ։ Ոչ, իր փափագը նա է, որ մենք կարողանանք միջև վերջ մենք բոլորս միասին, որ այն ամենի համար, որ նա խաչը բարձրացավ, նրանք բոլորն էլ իր հետ միասին իր խոր թակավորության մեջ լինեն։ Սա է իր փափագը, ուզում։ Սրա համար ասում եմ, որ ուշադիր լսեք։ Հետաքրքիր է, որ ամեն սխալների մեջ, որ եկեղեցիները կային, ամեն փորձանքների մեջ որ գնացել էին, ամեն վարքաբեկումները, որ լսում ենք, որ այս եկեղեցին դիմասին խոսվում է եւ ամեն սխալները, որ Երևան է գալիս, այդ ամենի վերջում Տերը ասում է, որ եթե ականջ ունես լսի։ Այսինքն ինչ է ուզում ասել։ Այսինքն ասում է, որ ինչքան էլ վատ որ լինի քո դրությունը, ինչքան էլ ահաբեկված վիճակի մեջ լինես, ինչքան էլ շփոթված վիճակի մեջ լինես, ինչքան էլ կորած վիճակի մեջ լինես, միշտ դեռ հույս կա իմ մեջ քեզ համար։ Եթե լսես, կվերականգնվես։ Եթե լսես խոսքս, ես քեզ իշխանություն ունեմ եւ զորություն ունեմ, որ քեզի նորից հետ հաստատեմ ճիշտ կետնի վրա։ Եթե ականջ ունես, լսիր։ Բայց հիմա կոչը, երբ որ թեկուզ եւ գնում է եկեղեցիներին, բայց պատասխանը միայն անհատական կարա լինի։ Ես չեմ կարա ձեզ համար պատասխան տամ, դուք էլ չեք կարա իմ համար պատասխան տալ։ Եթե ես որ մի սխալ ճանապարհով գնամ, պետք է աղոթեք ինձ համար, պետք է քաջալերեք ինձ համար, պետք է զանգահարեք ինձ, ասեք Սամվել եղբայր, դու մոռացար ինչ էիր ասում։ Պետք է որ ինձ քաջալերեք եւ սիրո մեջ ինձ կարողանաք հետ բերել, սիրեք ինձ։ Նույնը ինչպես որ ես ձեր նկատմամբ պետք է անեմ։ Քանի որ իրական սերը սա է, որ զոհաբերում է ինքն իրան իր եղբոր քրոջին։ Եվ վերջը, բայց ամեն մեկս պետք է անհատական պատասխան տան։ Թեկուզ ասում է, ով ականջ ունի թող լսի, ինչ է հոգին ասում եկեղեցիներին։ Հիմա այս կոչումները, որ այս խոսքերը որ Տերը ասում է, եկեղեցիներին է ասում։ Բայց ինչ ասում հաջորդ համարը։ Հաղթողին, ով որ հաղթի։ Այո, կոչը եկեղեցին է, բայց պատասխանը անհատական է։ Ես քո համար չեմ կարող պատասխան տալ, սիրելի քույր եւ եղբայր։ Դու պետք է քեզ համար ինքդ դու պատասխան տաս։ Դու ինքդ պետք է որոշես։ Դու ինքդ պետք է ասես։ Ես լսելու եմ իմ Տիրոջս խոսքը։ Ես որոշում շարունակեմ այսօր այս խոսքը։ Հաղթողին թաքնված մանանայից կտամ որոտի եւ կտամ նրան սպիտակ ընտրակար եւ դրա վրա գրված մի նոր անուն
որ ոչ ոք չգիտի, բացի այն ստացողը։ Եթե ականջ ունես, լսիր, եթե լսես, ես քեզ համար մեծ բան ունեմ։ Այն մանան, որ թաքնված մանա է, եւ այն քարը, որի վրա մատ ամենա գրած, որ ոչ ոք չգիտի։ Երկուսն են գաղտնիք են։ Եվ որ սկսեցինք այս խոսքը այսօր խոսալու, տեսանք Տիրոջ սիրտը, որ նա մեզանից հեռանում է եւ փափագում է մեզ։ Հիմա տեսնում ենք, որ միջև հիմա էլ նա մեզ փափագում է։ Քանի որ թաքնված մանանան եւ քարը, որտեղ մատ անունագրված, որ ոչ ոք չի իմանում, բացի ես եւ մենք եւ ինքը անհատական։ Դու չես իմանում իմ քարից վրա ինչ ա գրած, ես չեմ իմանում քո այդ արոնը որ քո քարի վրա գրած։ Միայն դու գիտես եւ Հիսուսը գիտի, միայն ես գիտեմ եւ Հիսուսը գիտի, թե իմ քարից վրա ինչ ա գրած, բայց նա պատրաստված է ինձ համար։ Ինչ են իմաստը սրանց համար։ Այսինքն Տեր ուզում ասի, որ այն իմ ու քո հարաբերությունը միասին թաքնված է եւ շատ մտերիմ է, որ ոչ ոք չի կարող տեսնել։ Բայց եթե դու լսես այդ խոսքը, այս անհատական հարաբերությունը, որ ես ունեմ քեզ, որ դու ինձ լսեցիր եւ ասցիր այո։ Ես քեզ մի բան կտամ, որ ոչ ոք չի տեսնի, որ տվել եմ։ Քանի որ թաքնված է, թաքնված կյանք է, թաքնված հաց է, թաքնված իրականություն է, թաքնված մենք գիտենք այդ մանանան Տիրոջ Հիսուս Քրիստոսի կյանքն է, որ երկնքից գալիս է մեզ համար։ Ես եմ հացը, ով որ ուտի։ Այս հացը, որ մենք ուտելու ենք այսօր, թաքնված մանանա։ Այսօր մենք բոլորս միասին ենք այս հաց ուտելու։ Բայց եթե դու քո սրտիդ մեջ այսօր Տիրոջ խոսքերը լուրջ ընդունես եւ հավատքով կանգնես, եւ այդ պատվիրանը, որ նա տվել է, որ ապրիր քո սիրիր քո եղբայրներին, սիրիր ինձ եւ սիրիր քո եղբայրներին եւ քույրերին։ Դա դառնում է մեկ հատ շատ հատուկ, մեկ հատ թաքնված մանանա։ Եվ նա միայն գիտի, թե քեզ այդ վարքյանին քո սրտիդ համեմատին զորություն տվեց քեզ սարքել։ Եվ այդ քարը ինձ համար հարց էր, թե ինչ է նշանակում սպիտակ քար։ Եվ այդ սպիտակ քարը հիմա մեր 21-րդ դարում, որ որևէ ձևի իմաստ չունի։ Բայց հին ժամանակները, եթե որևէ մեկին որ հրավիրում էին միտեղ, իր տոմսակը ներս մտնելու սպիտակ քար էր, որի վրա անունն էր գրած։ Եթե սպիտակ քարը չունենար, չէր կարող մտնել ներս։ Հռոմեական ժամանակներում, երբ որ մեկ հատ մեծ տոնակատարություն պետք է լիներ, պետք է մի հատ մեծ ուրեմն հրավերք էր տալիս, մարդկանց այդ քարեր էին տալիս, փողը սպիտակ քար էին տալիս, որի վրա իրանց անունը գրված էր։ Դա իրանց տոմսակն էր, դա իրանց հրավերքն էր, դա իրանց կարծես թե հարսանիքի ներկա լինելու հրավերատոմսն էր։ Ասում եմ, ես ձեզ մի հատ կանոն կտամ, ես ձեզ մի հատ քար կտամ, որ դուք այդ հրավերքը ստացել եք իմ թագավորությանից մեջ լինելու։ Միայն ես գիտեմ եւ դու գիտես թե ինչ անուն է գրած վրա։ Եվ այդ անունը, որը գրված է, հիմա եթե իմ քարս է, եթե լիներ վրան գրած լիներ Սամվել, դուք բոլորն եք իմանայիք, որ իր քարի վրա գրած է Սամվել։ Եվ ուրեմն գաղտնի չէր լինի այդ քարը, որ մենակ Տերն իմանա այդ քարը։ Բայց մենակ Տերն ունի, որովհետև երկու անձնավորություն, երբ որ իրար հետ մտերիմ հարաբերության մեջ են, մի հատ իրար նոր անուն են տալիս, նոր, քանի որ այդ իրանց մտերիմության մեջ իրար հատուկ ձև են իրար ճանաչում։ Եվ այդ անունը մենակ այդ անձնավորություն ունի, որ դու ինչ ես կանչում իրան։ Եվ այդ անձնավորությունը գիտի, որ նա ինչպես է քեզ կանչում։ Այդ անունը, որ նոր անունն է, հինը չի, այդ Հիսուսի նման անունն է։ Մի բան է, որ Հիսուսի նմանության եւ Հիսուսի բնույթին է եկել, քանի որ փափագել է կանգնի այն հողի վրա, որտեղ նա կանչել է, որտեղ մեզ հրավիրել է, որտեղ որ մեզ կանգնացրել է, որտեղ որ մեզ առաջընթաց է տալիս, որտեղ նա մեզ զորացնում է, որտեղ նա մեզ պատվիրում է քայլեք սիրո մեջ եւ կստանաք այն հրավերքը, որ ձեզ տրված է։ Ամեն։ Հիմա երբ որ այս հացը որ ուտում ենք, միասին ուտենք հիշելով, որ նա ինչ գործ է արել մեր հետ, բայց դեռ շարունակաբար անում է։ Չի կանգնել, չի դադարել, շարունակաբար անում է։ Մինչև վերջին օրը, որ իր դեմքը տեսնենք։ Եվ այս գինին որ խմում ենք միասին,
Մենք գոհ ենք, որ այդ մատ նոր պայմանագրի մեջ ենք գտել։ Նոր պայմանագիրը ի՞նչ է։ Օրենք չի, հրամանք չի։ Օրենսգրություն իման չի, որ չանես քեզ բանտն եմ գցել, ոչ։ Հրամանքը ի՞նչ է։ Կարդացինք, իմ հրամանքը սա է, որ դուք սիրեք իրարու։ Եվ եթե սիրեք, լույսի մեջ կքայլեք։ Եվ եթե լույսի մեջ քայլեք, աշխարհը ձեր վրա զորություն չունի։ Ամեն։ Դե միասին եկեք մասնակցենք։ Տեր Հիսուս, նայում ենք դեպի քեզ եւ շնորհակալություն ենք հայտնում քեզ Տեր Աստված, այս խոսքերիդ համար, որ մեզ հիշեցնում ես։ Որ ոչ թե միայն անցյալում ես արել մեզ համար, նաեւ մեր ապագան է պատրաստել ես մեզ համար Տեր։ Միայն թե մենք քայլենք այս ճանապարհների մեջ, նույն ճանապարհների մեջ, որ դու սիրեցիր եւ եկես տվեցիր, այսպես էլ մենք էլ սիրենք եւ իրարու ոգևորենք, իրարու խաչարենք, ճիշտ այնպես որ դու արեցիր։ Այս հաց ուտում ենք իպես նպատակ, որ քո մարմինը խաչվեց մեզ համար, որպես այդ երկնային մանանա Տեր Աստված, որ հատուկ հացա, գաղտնի հացա, ճշմարտություններ, սեր, քո սիրտը բացում ես մեզ համար, որ շատերին չես ասում, բայց մեզ համար, որ մեր սիրտը բացել են քեզ համար, մեզ այս գաղտնի, պահված խոսքերը ասում ես, եւ մենք կյանք ենք ստանում սրանով։ Եվ այս գինին, այս նոր կտակարանի պայմանը, որ տվել ես մեզ, որ քո սերն է, որ մեր մեջ բնակվում է Տեր Աստված, որով մենք կարող ենք նաև իրարու սիրել։ Արի որ ես գիտեմ, որ ես ինքս իմ սերով չեմ կարող դեմ։ Շնորհակալ եմ քեզանից, այս սերի համար։ Եվ շնորհակալ եմ այդ սպիտակ քարի համար Տեր Աստված, որ իմ այդ հարսանիքի համար իմ հրավի ատոմսն է Տեր Աստված։ Որ դու նրանց համար ովքեր լսում են խոսքերդ, նրանց տալիս ես Տեր Աստված։ Շնորհակալ ենք քեզանից Տեր։ Փառաբանում ենք քեզ եւ ասում ենք, որ ինչպես քոնդ, ինչպես քո զավակները, քո քեզանից ծնվածները, ասում ենք, որ Տեր, շնորհակալ ենք, որ դու մեզ սիրեցիր։ Տեր, մենք էլ քեզ սիրում ենք Տեր։ Փառք շատ Տեր, քո անունով ենք գալիս քո ներկայության մեջ Տեր, եւ այս հացը եւ այս գինին ուտում եւ խմում եւ մասնակցում քո հաղորդակցության մեջ Տեր։ Ամեն։ Հենց շատ բարձ եւ մանրամասն կարողանամ բացատրել եւ հուսով եմ, որ քաջալերական եղավ ձեզ բոլորիդ համար մեր ճանապարհը շարունակելու մեջ։ Ամեն, շնորհակալություն իսկապես շատ։ Զանից Տեր Աստված, գալիս ենք քո ներկայության մեջ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի արյունով ծածկված, որով ընդունված ենք քո ներկայության մեջ, որպես սիրվածներ, որպես քո զավակները Տեր եւ կասկածով չի, որ քեզ հայր եք կոչում, այլ վստահությունով ենք քեզ հայր կոչում, քանի որ դու ինքդ